Ես փորձում տեսնել, թե իմ ընկերուհին իսկական արմի է, թե ոչ։ Եկե գրենք, party է, թե հիմա ասեմ, որ պետք է շարնակ։ Եկեք տեսնենք ինչ է գրում։ Ես գիտեմ, որ շատ մարդիկ չեն ասում, որ իրենք ստուգում են, այդ պատճառով բոլորը բաշի կրվում են, բայց ես կուզեմ ասեմ, որտեղ ինքը միած աղջկան էլ տենց արել է, ինքը արծեց, հա՞, ու այդ իմ ինքը տենց վլոգի համար վատ էր էլի։ Այնպես որ տեսնենք ինչ է գրում։ Ինչպես տեսնենք, նա վսից է և տեսել է բանը։ Գրում է։ Եթե գրիչ է, ես կմերնեմ, որտև ինքը BTS-ին վաբշե չի սիրում, թենց կարճասը, ինքը բաներ տենց BTS-ից բան չգիտի էլի, այս շատ կզարմանեմ, որ նա ճիշտ պատասխանի, լուրջ եմ ասում։ Ես լուրջ ասեմ, ես նրան ոչ մի բան չեմ ասել, որ վիդյո ալինելու, վաբշե։ Հիմա ուղակի գրում ենք, ասեց, պետք հաստուկ եմ դու արում ես թեցը։ I say disco, you say party. Ինը խայք ես ինչ ագր է։ Այս կանով վերջ, եթե նա ինձ կվրի, ես կեզ բան, ես ձեզ կպատասխանեմ, անպայման, խոսք եմ տալիս, այս կանով վերջ, ձեզ ստեսյուն։